ինչով ընտարացել եք։ Մեր խոսքը ամիտ է լսելով, բայց ձեզի սուտ տեղի գատվություններ տալով, բայց հավ տան, դուք մեզի ճիշտ հասկացեք։ Դու միշտ մեր թիմում կկանացես։ Հող խոսա, համեն դա մենք բայց մարդիկ կան, մեր նստած տեղակալներից մեր գործերը հիշ բան խաբար չեն ցավք տան։ Մենք խնդրում ենք։ Ձեր հարցերով գիտեք, ես իշխոր եկել եմ Մարսպետ, օրակարգում եմ տակելու հարցը, հարցը եղել օրակարգում 200 ավելի։ Ճիշտ է, ճիշտ է։ Իմ մոտեցումը որպես Մարսպետ, հնարավորինս ես ծառայությունները քանի հատկապես մի ճանապարհի խնդիրը չեմ լուծել, մնան շարունակենք գործը չեմ։ Մենք ունի ունենք իրավիճակ, երբ որ ստացել ենք դերեկացում, տնօրեն մեզ ստացել բանավոր, ես էլ հաստատել չեմ ստացել։ Շատ լավ։ Ոսել եմ նախարարի հետ, հատել եմ նախարարի ներկայացի ճանապարհը դուրս եկել, հիմա կմոտենա, բոլոր հարցերը դերում եմ քննարկել, դուք գիտեք, որ որևէ հարց չի եղել ձեր հետ կապված, ես բժիշկետ եմ, տնօրեն եմ աշխատել, մենք փաստացի նաև ձեր մոտ աշխատող բժիշկները ցանկություն չեն հայտնում ձեր մոտ աշխատել, պատճառները աշխատավարձը քիչ են ներկայացնում, մանկաբույժ եկել է 30,000-ով աշխատավարձ։ Մի քանի պատճառներ, որոնք մի ցավոք Հայաստանում հատկապես փոքր բնակավայրում ես խնդիրը մենք ունենք առողջապահության ոլորտում, բայց մենք փորձենք ես ամեն ինչով բոլոր տեսակի հարցերով ծրտող մենք ենք դեր, ես ընդհանրապես շարունակեք երևի մեկ Պարոն Մարսպետ, եթե իրանք մեզ ասեն, թե ծնունդ չընդունեք, մենք ծնունդ ես կշերը հերթապահել եմ, երկու հատ ծնունդ եմ ընդունել, մեկը ախաղ Քյալաձի ճանապարհին է եկել, անմիջապես 60 լրիվ ես ընդունել եմ ծնունդին, ծննդաբերել եմ նորմալ, չեմ հա, ես էլ չեմ խորանում ուրիշ բաները, եթե սոցիալական տեսանկյունից ենք նայում, բոլոր աշխատատեղերը, ամեն մեկ աշխատատեղը կարևոր է, հա, բայց մեր ճանապարհի վրա է ռեգավոց ընտաբերից, ի՞նչ են ենք, ես տեսանկյունից մասնագիտական քննարկում է պետք մասնագիտական մոդելը, գնացեք ծննդատունը տեսեք քանի ծնունդ կա բարգասներ, այսօր այսօր կա 3 հատ ծնունդ ծնտաբերած, մենք չդիմեինք շամ կոմենտ, եթե ինքը չկար այս բոլոր հարցերը չբարձրացնեն, բոլորը լրիվ նստած էին տեղը, զորովի բոլորը երկրորդը դուք մեզի կակնած եք, պարոն Մարսպետ, միշտ դու տեղեկություն ուղղակի